Մարմնալիս հետ միշտ խնդիրներ եմ ունեցել։ Իրենց թվում էր, թե թույլ ու խեղճ աղջիկ էի։ Վերջի բանը, որ արեցին, հակառակ կամքիս ամուսնացնելն էր։ Ես ստիպված գնացի դրան, բայց չէի կարող արդեն համակերպված ապրել։ Ներսից մեծ ուժ ու էներգիա էի զգում ու սկսեցի գործով զբաղվել։ Սրճարան բացեցի, բոլոր զարմացան, հեղինակությունս միանգամից բարձրացավ բոլորի աչքին։ Բայց հետո հաճախորդներից մեկի հետ փորձեցի թմրանյութեր։ Ես արդեն հասուն գայացած կին էի, բայց զգում էի, որ ուզում եմ չարաճճություն անել, ուզում էի հակառակ բաներ անել, այնքան մինչև սրճարանը փակվեց, բաժանվեցի ամուսնուց, մենակ մնացի, ոչ ծնողներս ինձ ընդունեցին, հետո ոչ էլ ես ինքս ինձ։ Լավ, գոնե հիմա կասես, որտեղ այդ անտերը ուր ես տերել։ Ավետ չկա դա, թափել եմ, ոչ էի պահելու։ Հա, ման, բայց դու ինձ հարցրել ես, ասենք, քեզ դա որտեղից, ոնց ես գտել, ինչի ամոթոդ առհասարակ։ Քեզ չի հետաքրքրել դա։ Ինչի հարցն է, եթե տեսնում եմ ու հասկանում եմ դա ինչը։ Ինչ ես հասկանում, որ… Ավետ քո շրջապատում մարդիկ կան, որոնք դրանից կախվածություն ունեն։ Հա, կան ունեն, բայց ես չունեմ, ես այդ մարդկանցից չեմ։ Գիտեմ, բայց իմ մտավախությունը այն է, որ հանկարծ չունենաս։ Ու շուտ ո՞նց ես իմ գրպանները մտնում։ Ինչ? Հա, այդ ինչ էր, ինչի համար։ Չէ, գիտես, ընդենց մի տեսակ հետաքրքիր է էլի, որտև միանգամից գտար էլի, այսինքն եղավ ու նոր գտար, թե ասենք մինչև հետ լես նայել, չի եղել, դրա համար դա ինչ ես անել։ Ինչ ես խոսում, ես քո գրպանները չեմ ստուգում, ես վստահում եմ քեզ, Ավետ։ Չէ, դա այդքան էլ վստահ չի։ Ավետ, ես անհանգստանում եմ քո համար։ Լավ, իմ աշխուն է խոսալ, գնամ ես։ Ո՞ր ես գնում, Ավետ։ Գնամ։ Ավետ, ես ինչ ես անում։ Ինչ ես լացում։ Իմ լացում ոչի բան։ Մամ, կասես ինչ ա եղել։ Ոչ մի բան չի եղել։ Մամ, տես, դու ոնց կարես մի հայացքից հասկանաս, որ իմ հետ մի բան ինչ ունի ես։ Կասես ինչ ա եղել։ Հանգիստ մնա, կարևորը քեզ հետ չի կապված։ Լսեցի, ինչ որ մեկի հետ խոսում էիր, ալարեցի դուրս գամ սենյակից, ով էր եկել։ Դե եթե հետաքրքիր լիներ, կգայիր սենյակ ու կիմանայիր, լավ։ Մամ, կասես ուղակի հասկանամ ինչ ա եղել։ Մայա, ոչ մի բան։ Պապան չի եկել։ Չէ, քո պապան երբ ուզում գալիս ա, երբ չի ուզում չի գալիս, ուզում ա գիշերն ա գալիս, կամ առհասարակ չի գալիս։ Հինձ նման էլի։ Հալո, ինչ ես տենց նայում, ասում եմ, ասա տեսնեմ ինչ ա եղել, մամ։ Ուզում եմ իմանաս, որ քեզ հետ ինչ է լինի, ես քո կողքին եմ։ Ես ամեն ինչ կանեմ, որ քեզ համար լավ լինի, որ դու ուղղակի քեզ լավ զգաս։ Ու այդ ամեն ինչը մենակ ես կանեմ, հույսդ մենակ իմ վրա դիր։ Մենակը։ Ահա, ուրիշների օգնությունը պետք չի։ Ուրիշները ում նկատի ունես։ Ես ուղղակի ուզում եմ, որ դու չտխրես։ Ինչի պիտի տխրեմ։ Արի գնանք խոհանոց, այնտեղ շարունակենք զրուցել։ Տեսակ, մտնոլորտ ավելի տրամադրողը։ Դե հա, որովհետև ուզում ես ցրես ուղղակի թեման, չէ՞։ Մայա։
Ինչ ուտել, ինչ ուտել այսօր, ինչ ուտել, ինչ ուտել. Բարև ձեզ. Բարև ձեզ. Մտածում եմ ինչ կարելի է ուտել այսօր. Խնդիր չկա, ինչ կցանկանաք, մեզ մոտ ամեն ինչ թարմ է ու շատ համեղ։ Ես հիմնականում ինչ եմ ուտում ձեր մոտ։ Հա, հիշեցի, 4-րդ համարի lunch box-ը, կարտոֆիլի հյուս, կիևյան կոտլետ, ամառային աղցան ու իհարկե հոնի կոմպոտ։ Բարի։ Ինչքան պետք է վճարեմ? 1400 դրամ։ Ահա, ինչ էլ է ժանը։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Ես։ Մեկ։ Ավելի ավո։ Ասեցի էլի տանը մնանք։ Ավես չունեմ դուրս գալու, դեկուստո էմով կպատվիրեին, կբերեին տուն, էլի։ Բայց ում տանը։ Իհարկե ձեր։ Հա, չէ, մեր տանը չեն կարա։ Ինչի։ Հեղա։ Վերցնենք ասեմ։ Մերսի։ Բայց համովա։ Ահա։ Լսիլը, դու ինձ միատ բան ասա։ Այդ անտերը, որ գտել էիր, ինչի է տարարտում։ Մի տեղ գցեիր, էլի։ Լավ, դու հիմա մոռացա, էլի։ Լավ, մեր հետ ոստիկանություն չի զանգի։ Լեզվիդ ես տալի, հա։ Բակի օրինապաշտ քաղաքացին տենց կաներ։ Եր, կեր, հերիք ա մտացս, իսօր սաղորը դսներն ես լինելու, կեր։ Նիկ, մենակ ես։ Հա, բայց ես տուն ունեմ, տեղ ունեմ։ Հան ինչի ես չի ունեմ, ուղակի չեմ ուզում գնամ։ Եթե դեմ չես։ Դե հա, իհարկե, դու կո մոր հետ կրվես, ես զրկվեմ հանգիստ տունը քնելու հնարավորությունից։ Հալա, ոնց կլիներ, ընկերս չես, մի օրը, ապրես։ Բայց դամն է։ Հալ։ Հոգիշ մեն։ Ավոք։ Կհիշես գնելը քանի տարեկան էր, որ սկսեց առաջին անգամ մենակ գնել։ 4-5։ Հետ ինչ ես հիշել։ Հիշում եմ, ոնց առաջին անգամ վախեցավ։ Ես էլ գրկեցի, ասի տղաս, մի վախեցի, դու արդեն մեծ ես, պետք է մենակ գնես։ Ինչու՞ մեծացավ, չէ՞։ Լավ օրեր էին։ Հիմա էլ վատ օրեր չեն ապրում։ Հա, բայց շատ եմ անհանգիստ։ Ինչի համար։ Դե, չգիտեմ, ինչ անում, ուր ա գնում ամեն օր, ինչ ա մտածում։ Թեք խմես։ Ոչ նորմալ սովորեց, ոչ նորմալ գործ ունի, ոչ էլ ուզում ընտանիք կազմի։ Ու շատ մի անհանգստացի, գնելի հետ ամեն ինչ կարքի։ Հա։ Բա իմա ուրա։ Չի գիտես, որովհետև չի ասել։ Ինչ գործ անում, էդ էլ չի գիտես, որովհետև չի ասում։ Լավ, ինչ ա մտածում։ Ես քեզ շատ եմ խնդրում, հա։ Դու քո գործերին նայի, իր հետ ամեն ինչ նորմալ է։ Հիմա պիտի լրջանա, պիտի մտածի իր ապագայի մասին։ Լրջանա։ Հա։ Ի տարբերություն քեզ, ինքը շատ ավելի լուրջ է։ Քեզ ինչ եղավ։ Ինքը չի ուզում քո պես գնա գործի ու գատում։ Ինքը ուզում է բիզնես դնի, որ կարողանա նորմալ աշխատի, նորմալ փող աշխատի ու իր ընտանիքը նորմալ կարողանա պահի։ Ուզում է բիզնես դնի, պիտի աշխատի, ոչ թե սենց թրև գա։ Լսի, ինքը փող ունի, հա, ու աշխատանքեր ունի։ Փող ունի։
Որտեղից ունի? Ընկերներից ա վերցրել, որ դնի գործի մեջ։ Ինչ գործ? Հայավակ չգիտեմ։ Գիտես, դու պետք ա այնքան կարողանայիր հետը մտերիմ լինել, որ ինքը քո հետ կիսվեր, ոչ թե իմ հետ։ Այ հիմա հետաքրքրվեցիր, հա? Ես ոչ մի բան չգիտեմ։ Ինչքան փող ա վերցրել։ Ասում եմ, չգիտեմ։ Ընդհանրապես դա իրա գործն է, ինքը քեզ կպատմի թե չէ։ Կուզի կպատմի, կուզի չէ։ Դու պետք ա իրա համար լավ հայր լինես։ Լավ։ Դիր։ Կարող ա ուզում ես։ Հողի մասին ես մտածում։ Գիտես, վերջերս ինձ բռնացնում եմ այն մտքի վրա, որ համարյա չեմ էլ հիշում դրա մասին։ Այսինքն լրիվ մոռացել եմ, որ մեր տան փողը մեզնից գողացել են ու չկա։ Ոնց որ գոյություն էլ չի ունեցել։ Ինչ ես խոսում։ Ես մամայի մահը շատ ծանր տարա։ Իսկ պապայի մահից հետո ճիշտ ավելի քիչ լացեցի, բայց սթափվեցի, հասկանում ես, ներսումս ինչ-որ ծանր ապրումներ ունեցա, որովհետև երբ որ ինքը մահացավ, մենք դրսում հայտնվեցինք մի նոր ու վտանգավոր աշխարհում, ու լրիվ մենակ, լրիվ մենակ։ Մի ասա տենց, մենք իրար ունենք։ Չգիտեմ, այդ նոր ու վտանգավոր աշխարհում չեմ էլ մտածում այդ կորած գումարի մասին։ Չգիտեմ, սոն, չգիտեմ։ Ինձ որ դու էլ մի մտածի տիր, հաստատ ամեն ինչ լավ ա լինելու։ Ինձ այդ գումարը հետաքրքիր չի, ես այդ գումարի մասին չեմ էլ մտածում։ Ինձ հետաքրքիրը մենակ Հայկոյի առողջությունը, մենակ Հայկոյի առողջությունը ու վերջ։ Գիտեմ, կներես ինձ։ Ես պետք ա գտնեմ այդ փողը, ինչ էլ ուզում ա լինի, որովհետև ես կարճ ժամանակում չեմ կարա այդ փողը աշխատեմ։ Դե, թող օգնեմ, ինձ էլ թող որ աշխատեմ։ Չէ, Սոն, քեզ պետք չի հիմա աշխատել։ Մեկը չես կարողանալու շատ մեծ փող աշխատել, իսկ քո կրթությունը վնասելու ես։ Չգիտեմ, երբ եմ պրծնելու ես կեղտից։ Ինչ, ինչ կեղտ։ Բարի գիշեր։ Պասի, դիր։ Ռոբե, այդ դրսում ինչ-որ հետաքրքիր բան ա կատարվում։ Չէ, ասի, տեսնեմ երբ ես գալու։ Սողացես։ Ինչ կա, կերել եմ, կինոյի նայեմ։ Բարս, դու ինձ բան չունես ասելու։ Ինչի մասին։ Դե, ասենք, ասատուրի մասին, իմ տղայի դեպքի մասին։ Ախր ասացի, որ ոչ մի բան էլ չգիտեմ։ Ստում ես, է։ Ես, չէ, ուզում ես երթվեմ։ Պետք չի երթվես։ Դու գիտես, ես քանի հարցականություն եմ վարել։ Մեկ երկու խոսքից ես հասկանում եմ Ռոբերտ ով ա սուտ խոսում, ով չեմ։ Տենց վարպետ սուտ խոսողներ կան, որ դժվար թե գլխի ընկնես, բայց դու դրանցից չես։ Ես։ Հա, դու, դեմքիդ գույնը փոխվում ա, աչքերիդ արտահայտությունը, ամեն ինչ, ու դրանից ես հասկանում եմ, որ դու ստում ես, խափում ես, ու չեմ հասկանում, թե ինչի պատճառը չեմ հասկանում ես։ Չկա պատճառ։ Չես օգնում, չես ուզում ինձ օգնես, Ռոբերտ։ Դե կօգնեմ, բայց ինչով որ կարամ։ Ռոբերտ, դու չես ուզում, որ դրանք պատժվեն։ Բարձը, կարող ա վախենում ես։ Ոչ մի բանից էլ չեմ վախենում։ Էլի ես ստում։ Ասում ես, չեմ վախենում ու ստում ես, Ռոբերտ։ Բայց մի բան ինձ ուրախացնում, ամեն դեպքում վատ ես գոն, որ սուտ ես ասում։ Ու դա նշանակում ա, որ վաղ թե ուշ
կասես ճշմարտությունը։ Պապ, շատ կհել եմ։ Որ լույս էս կողմ պահես, պահի, մի քիչ մոտ բեր։ Այսա։ Վերջ, նստի մի հատ փորձարկենք։ Թող։ Պապատրի ես տեղ ունեմ։ Լսում ես, են ձենը կորելա։ Կարանք հիմա գնանք տուն։ Տուն։ Տղես, ես որ նստում էի օրս մեքենան, հետա ինձ ոչ մի տեղ չէի ուզում գնայի։ Ես էլ ասես, դե որ այդքան շատ ես սիրում մեքենա, աշխատի, առ մեքենա ու հետո կորոշես, կշես, թե այդ մեքենայի մեջ ապրես։ Ես տենց էլ արեցի, մեքենա առա։ Բայց մի երկու տարի հետո հասկացա, որ մեքենան չի առաջնահերթություն։ Ա, հասկացա, հիմա պիտի հարցնեմ, թե ինչն է առաջնահերթություն, չէ՞։ Ընտանիքը տղես, ընտանիքը։ Ինձ համար առաջին տեղում ընտանիքն է, հետո գործը, հետո ընկերները, հետո մնացածը։ Գնար, քեզ ինչով օգնեմ։ Ինչ։ Հարցնեմ, ինչի կարիք ունես։ Ինչով կարամ քեզ օգտակար լինեմ։ Ինչի համար այս խոսակցությունը, պապ։ Հղամարդ ենք, նստած իրար հետ խոսում ենք։ Ես եթե ինչ-որ բանի կարիք եմ ունենում, ասում եմ։ Դες ուզում եմ ասեմ, որ ես միշտ քո կողքին եմ։ Դու ինչ հարցով էլ ինձ դիմես, ես քեզ կօգնեմ։ Պապ, մոտ ամեն ինչ լավ է, ես ոչ մի բանի կարիք չունեմ, ոչ մի խնդիր չունեմ, լավ։ Լավ։ Հանդու պապան ինչ-որ բան ես ասել։ Ինչի մասին։ Նրա մասին ինչ-որ քեզ պատմել եմ։ Չէ, ես ոչ մի բան էլ չեմ ասել, ինչի հերդ քեզ բան ասել։ Հաստատ չես ասել, մամ։ Այո, ասում եմ, չէ։ Դե պապան էլի սկսել էր, ասում քեզ ոնց օգնեմ, ոնց խնդիրները լուծեմ։ Հա, դե գիտես, իրականում լավ կլինի, որ խորոթ հետ էլ կիսվես ու պատմես իրան ամեն ինչ։ Ման պատկերացնում ես, որ պապային ասեմ ինչ կլինի։ Պետք է ասի բիզնեսը քոնը չի, ինչ գործ ունես, բա որ ես լինի, բա որ են լինի, այդ ինձ պետք է։ Դե չէ, բայց լավ կլինի, որ ասես։ Օգնող էր թո շուտ օգներ էլի։ Ման, բայց եթե հանկարծ իմացել եմ, որ դու ես իրան բան ասել, էլ։ Վայ, ես ոչ մի բան չեմ ասել։ Ու չեմ ասի, մենակ մի պայմանով։ Ինչ պայման։ Որ խոստանաս սրանից հետո ինչ լինի քո գործի հետ կապված, ինձ տեղյակ ես պահելու, թե որ փուլում ա, ինչ վիճակում եք։ Չէ, ինչեր, ինչ-որ բանը չստացվի, չեմ պատմի։ Այ, բախենում ես աչքով տա։ Արդես բարո տակ։ Մենք, հա։ Սա հոգ ինչ է, վավե։ Սա կգա էլի։ Կա, ուղակի դուրը բաց էր, դրա համար մտածեցի էր մեկ։ Սուս։ Մայան քնած, հա։ Չէ, տնես դուրս արի, դուրս արի։ Մայան քնած չի, մայիսն էլ տանը չի, Մայան ուղակի հասանյակում է։ Չէ, բայց ինչի համար ինչ-որ բան են, չի։ Ես չեմ ուզում, որ դու Մայայի հետ շփվես, ուղակի դուրս արի։ Ախր, ուղակի բան էի ուզում հարցնեի։ Ավետ, դու ժամանակին հասկացող և խելացի տղա էիր, ես համրայն դեպս այդ կարծիքն ունեի։ Ուզում եմ հիմա էլ հասկանաս ու ուղակի գնաս ընտանից։ Հա, բայց իմ մոտ ոչինչ չի փոխվել, ուզում եմ հասկանամ ինչա ձեր մոտ փոխվել, ինչի ձեր մոտ տենց կարծիքը շուտ փոխվեց։ Մի օր առաջ կարելի էր, այսօր արդեն չի կարելի։ Շարունակում ես երկարացնել։ Ես ուզում եմ իմանամ ինչի համար ես պետք արժանանամ այս վերաբերմունքին, ինչի համար, ինչ եմ արել։ Ավետ, ինձ լսի։ Ես իմ տան մեջ չեմ ուզում քեզ որևէ բացատրություն տալ։ Ուղակի գնա։ Ուղակի ասեք ինձ ինչի համար ու ես կգնամ։ Գնա մամայի հետ հարցրու, կիմանաս։ Մամայիս։
Ինչ ա եղել։ Ոչ բան, գնացի որ Մայային տեսնեմ, չթողեցի։ Ասացին ռադեղի։ Բայց դու հետները լավ էիր։ Ամենավատը գիտես որնա, որ էլի մերս։ Չեմ հասկանում, մեր հետ ինչ կապ ունի։ Ինչ լինի, պետք է իրան մեղադրես, հա։ Վիկան ասեց։ Ահա, Վիկան հա փաստորեն։ Մարդ չես էլի։ Գոնե այդ առիթով գնա ու մորդդ խոսա։ Չեմ ուզում։ Ոնե զանգերին պատասխանի։ Չէ, չեմ պատասխանում, որտեվ որ պատասխան պիտի ասի առիթուն, ես էլ դե գիտես։ Ինչ ասեմ։ Արի մեր տուն։ Ապրես։ Ապո։ Բայց մորդդ անպայման խոսա։ Հավ է դե պատասխանի էլի։ Լավ, երեխեք, դե շուտ կգաք, չուշանակ։ Դասերից հետո մի անգամից տուն։ Սկզբում մաման էր երեխեքին դասի ճանապարհում, հետո պապան, հիմա էլ ես։ Իսկ ինչ ա եղել։ Արմ, պատկերացրու, դու ունես շատ փող ու այդ փողը պետքա պահես։ Բայց հետևիցդ ընկած են մարդիկ, ովքեր ուզում են քեզ սպանեն, որտեղ կպահես այդ փողը։ Ու դու հասկացել ես այդ։ Բայց եթե անգամ քեզ սպանեն, էլ չես ուզեն այդ փողը տաս իրանց, որտեղ կպահես։ Ոնց թե սպանեն։ Արմի հետ գործ կա։ Պետք է օգնես։ Մեր տան փողը հիշում ես, պետք է գտնենք։ Բայց այդ փողը կորած չէր։ Մոր Քրիս մարդը այդ փողը պահել է։ Վերցրել է նրանից, ում որ տվել էր, ու ավելի ճիշտ գողացել է։ Ու պահել է։ Դրա համար էլ սպանել են։ Բայց փողը ո՞նց պիտի գտնենք։ Չգիտեմ, պետք է մտածել։ Կարանք ավտոյի մեջ չնայած, չէ, ավտոյի մեջ անիմաստ է։ Հաստատ այնտեղ չի լինի։ Տունն էլ համ ես եմ նայել, համ իրանք են նայել, տանն էլ չի լինի։ Պետք է փորձել։ Հետս ես։ Հա, բայց ես մետ գնամ տուն, քեզ կզանգեմ, հա։ Տուն ինչի համար ես գնում։ Հեչ, գործեր ունեմ, կզանգեմ ես։ Ինչ գործեր։ Կանչել էի պարոնային։ Հա, նստի։ Ո՞նց է գործերը կիբերբաժնում։ Ես թվում է, սենց որ շարունակվի, մենակ մենք ենք աշխատելու։ Հանցագործությունների կեսը մենակ ես ոլորտով ապրում։ Սկզբում մտածում էինք, կտրվելու ենք իրականությունից, բայց հիմա հասկանում ենք, որ իրականությունը փոխվել է։ Քեզ մի խնդրանք ունեմ։ Նստի։ Նստի։ Հիմա ինչ որ ասեմ, պիտի մեր մեջ մնա։ Ասեք։ Ինձ ինֆորմացիա է պետք։ Մի մարդու մասին։ Նախ, վարկային պատմություն ունի, թե չէ։ Բացված բիզնես ունի, թե չէ։ Ու երրորդ, հեռախոսով ինտերնետով ում հետ է խոսում ու շփվում։ Էդ հնարավոր է։ Առաջին ու երկրորդը հա, բայց երրորդը մի քիչ բարդ է։ Բարդ է, թե անհնարին։ Դե, պետք է փորձեմ։ Ապրես։ Բայց ո՞վ է։ Ինչո՞ւ։ Տվյալները ու հեռախոսը համարը։
գնել Հակոբյան։ Ես ձեր տղան չի։ Այս խոսակցությունը պետք է մեր մեջ մնա։ Ինչ ինֆորմացիա իմանաս, պետք է մենակ ինձ ասես։ Պայմանավորվեցինք։ Արդյոք։ Դե աշխատի։ Արման, կարող է տարել է։ Չէ, ոնց պիտի տանեին, բանալի չունեին։ Դռների վրա էլ զորով բացածի տեղ չկար։ Հա դե կարող է շուտ այն ժամանակ են տարել, ինչ գիտես։ Բայց դեպքում ինչի են գալիս Լարիսին տեսնում։ Դե դել ես ճիշտ ասում։ Ինչ եղել է այդ վերջին օրն ա եղել, Աշոտը եկել ա, ապոն գնացել ա փողերը գողացել ա, Լարիսին չի տեսել, տուն չի գնացել ու իրան սպանել են։ Լավ, ասենք ենթադրենք բռնել են այդ մարդուն, ինչ են արել իր հետ։ Արման, ինչ պիտի անեն, տանջել են, չգիտեմ, ստիպել են, որ ասի որտեղ է։ Բայց հաստատ չեն սպանել, չէ՞։ Ճիշտ ես ասում, տանջել են, ծեծել են, չգիտեմ, մի բան պիտի անեն, որ այդ մարդը խոստովանի, չէ՞։ Դե կարող է նervերը չդիմանա։ Չգիտեմ, բայց այդտեղ մի հատ խնդիր կա։ Լսա, խնդիր է, էլի։ Դու ոչ մի հուշում չունես։ Սենց, եթե սենց լինի, սաղ կյանքդ պիտի մանգաս, էլի։ Ու ամենավատն էլ է դա։ Ամեն անգամ հենց ես համակերպում եմ, որ այդ փողը չկա, փողը մի տեղից հայտնվում է։ Այս անգամ էլ բաց չեմ թողնելու։ Ո՞ւր։ Լարիսին տեսնեմ։ Ես էլ եմ գալիս։ Ապրես։ Ուրեմն, բայց ես զարմանում եմ։ Այսքան ժամանակա իրար գիտենք, չգիտե որ սենց լավ սեր ունես խմելու հետ։ Սի բառն են, չես։ Գործիտն այն հավեսը չունի։ Բայց գիտես ինչն է լավ էս ամեն ինչի մեջ, որ գլուխը չես տանում։ Սի ասեցի հավեսը չունեմ։ Պատասխանի։ Չեմ ուզում։ Ընդհանրապես առավոտ բարլուսովով այսքան խմում, արի։ Ախպեր կլնի անախորժություններ չպատճառես իմ հաճախորդներին։ Կլնի ռադդ քաշես։ Լավ, լավ։ Արի գնանք։ Արի։ Հենև իվարկյան ուր եք էլ։ Ոչ պիտե մի գնացեք, այսը տղեկն են գալի, կտենակ կծանոթանաք հետ նրան։ Ինչ տղեկ։ Մեր թազը բենդի նվագողներն են։ Մնացեք, լսեք, կգնաք էլի։ Բայց դե ինչ մարդ ես։ Ընդհանրապես երկու օր չեկան, գործը ուրիշ ֆիկ տվեց ուր։ Երկու օր։ Ախպեր, դուք եկաք ուզիք նվագեք, ես չթողի։ Հելի կեկեք նվագեք, ո՞վ է բռնել ձեզ։ Հիմա էլ ինձ ես ասում։ Մի պատասխան։ Այո։ Ահացյոս դուս։ Ավետը, ով է։ Միքո ջան, կատակելու ժամանակը չի, հա։ Որտեղ է։ Իմը տա ձեզ դուս հանգիստ եղեմ։ Հեռախոսը փոխանցի, խնդրում եմ։ Ես պային չեմ կարատամ, նվագում է։ Ախր ուզում եմ խոսել հետը։ Ձեզ դուս հանգիստ եղի, վեսա կնվագի կվերջացնի, ասեմ կզանգի։ Հավո։ Ինչ էր ասում։ Արիկ ասեմ։ Մեր չերը փկտաս։ Մամա, վետը չկա։ Չկա, չկա, ինչ անենք։ Չէ, մի բան եղել է, ինքս էլ Սենց չի եղել, որ չզանգի, չգրի, մի բան այն չի։ Չա, ավետի հետևից պիտի հիմա ընկնես։
Մամա, ասում եմ, տարօրինակ է, կարող է, չգիտեմ, կարող է նեղացել ինձնից։ Դու իրան նեղացրել ես։ Չէ։ Դե դեպքում էլ ինչ ես մտածում, հանգիստ ապրի էլի քեզ համար։ Մամա, ասում եմ, տարօրինակ է, ոչ գրելա, ոչ զանգելա, տենց չի լինում երբեք։ Մայա, առհասարակ հետագայի համար եմ ասում։ Ոչ մեկ արժանի չի, որ դու իրա հետևից ընկնես։ Ինչ ես խոսում, մամ։ Քեզ համար ապրի, աղջիկ ջան։ Այս աբույի հոպարի տղայի տունն էր։ Ո՞չ են տեսել մարդուտելի։ Չէ, չեն տեսել, բայց մահանալու երկու շաբաթ առաջ հեռախոսով խոսել են։ Ես որ երրորդ բարեկամի տունն էր։ Արդեն չորրորդ տունն ենք մտնում։ Ու ոչ մեկ չի տեսել։ Ոչ գիտեմ ինչ անեմ Տիրան։ Չեմ հասկանում, այդ մարդը ուրիշ ընկերներ, հարազատներ, ծանոթներ չի ունեցել։ Ոյ, դե երևի ունեցել է։ Չնայած ով կուզներ դրա նման հետ ընկերություն անել։ Վերջացրու համի հատ Տիրան։ Ուր գնանք։ Չգիտեմ։ Իսկ ամենամոտիկ ընկերը ով ա եղել մարդուդ։ Դե ապուս, այդքան շատ ընկերներ չուներ վերջին ժամանակների, այդ Աշոտ ինչ ա դրա հետ է շփվում։ Հա դե որ մարդու ամենամոտիկ ընկերը Աշոտը լինի, էլ այդ մարդուդ ինչ ասես։ Տիրան, հիմա դրա ժամանակը չի, հա։ Հասկանում ես, ինձ իմ փողն ա պետք, ես արդեն կգժվեմ, մարդը փող ունենա ու չի մնա որտեղ ա։ Դե համբերի էլի, ման ենք գալիս։ Որտեղ ման գանք։ Չգիտեմ։ Նայ, տես, հեսա, տունը սաղ նշել եմ։ Ես ինչ ա ինչ անունները։ Բանի, գարիկ, մի խոսքով, աբոյի բարեկամ ծանոթ մտերիմների անուններն են։ Իսկ տեղը գիտես որտեղ են մարդուց սպանել։ Բան չգիտեմ։ Էս մարդկանցից այդ տարածքում ապրող մարդ կա։ Դե երևի։ Եթե կա, ուրեմն պետք է գնալ հենց այդ մարդկանց տներից էլ սկսեն։ Գնանք։ Ասատուրին էսօր եք հարցակննելու։ Չէ, էսօր չէ, հազար գործ ունենք անելու։ Դա։ Սոր Կիբերի բաժնի տղերքից մեկը ձեր մոտ էր եկել, ո՞ բան չի եղել։ Չէ, ոչ մի խնդիր։ Ուղղակի համակարգիչ էր մի քիչ, այն չէր աշխատում, ասի թողնային։ Ես էլ եմ հասկանում, պարոն Մայր, ոչ խնդիրը լինում ասեք։ Ես չգիտեմ, որ դու հասկանում ես։ Լավ դե, տեսնենք։ Նորություն։ Խնդիր կա։ Կասեմ։ Ինչ արագ ստացվեց, որը փակի։ Երբ արդվան չկար։ Իստի։ Ոչ մի վարկային պատմություն չունի։ Վարկային պատմություն չունի, այդ արդեն լավ է, հետո։ Արդ պահանջ իր այդ չկա։ Լավ է։ Գրանցված բիզնես չկա։ Այս հեռախոսի զանգերն է։ Շատ լավ ապրես, ազատ ես։ Հելը մի ռոպե։ Այսինքն 4-5 զանգ այս ընթացքում։ Դե դա պարոն մայոր։ Կարող է ինչ-որ բան ես բաց թողել։ Ոնց։ 4-5 զանգ, որից մեկը ես եմ, մյուսը կիմայի համարն է։ Ազատ ես։ Բարս ձեզ։ Բարս ձեզ։ Մեծերից մարդ կա տանը տղա ջան։ Ես եմ մեծերից, ինչ կա։ Հեչ գազը պետք աստուգեմ։ Գազը, ինչքանով։ Ամեջարը տղա ջան, մի բախեցի։ Լավ, արի։ Մեծերը որ կան, կասես թող ինձ անպայման զանգե։ Ասացի ես եմ մեծերից, ինչի զանգեն։ Զանգեն ինձ, իրանք իմ համար ունեն, որ ասեմ գան ստորագրեմ։ Լավ կասեմ։ Ստեղ ամեն ինչ նորմալ է,
Հաստատ։ Հաստատ։ Լուրջ տղա է սերևում, հա։ Չմորանաս, անպայման ասենց, որ ինձ զանգել։ Ինչ եք մենակ դուք, ուրիշ մարդ չպետք է լիներ։ Ձայնդ կտրի, ուշադիր ինձ լսի։ Հիմա դու պետք ամեն ինչ խոստովանես, որովհետև ես երկար բարակ հետդ խոսելու բոլորովին տրամադրություն չունեմ։ Ես մի ժամ աստեղ եմ ու մի ժամ ասում եմ, որ ոչ մի բանի հետ կապ չունեմ։ Քեզ թվում են ապացույցներ չունենք, վկաներ կան։ Դուք կան, ասեն, ապացույցան։ Զղջալու ես էլ, ոնց ես զղջալու դու։ Ինձ ոչ մի բան չի լինի։ Կարգադրել եմ նրանք տանեխուց։ Ում։ Ասատուրին, ում։ Բայց իրան այսօր չպետք է հարցաքննեինք ու Հակոբյանը պետք է հարցաքններ։ Գևորգյան, այստեղ միայն Հակոբյանը չի որոշում ներկայացնում։ Բայց դա ձեր գործի հետ կապ չունի։ Հակաճառում ես։ Մի րոպե։ Լսում եմ։ Դու ունես կես ժամ։ Ո՞վ է։ Կես ժամ, որ հասնես տուն ու բրկես իրան։ Կես ժամից արդեն ուշ կլինի։